Օրհնյալ մեր Հիսուս Քրիստոս ամեն Այր մեր, որ եկինս ես սուրբ երեցյան քո, եկես շարքայություն քո, երեցին նամ քո, որպես եկինս եղևի, սահաց մեր հանապասով, ու մեզ այսօր, և թող մեզ զբաղվիսներ, որպես և մենք թողում ներոց պարտավանած, և իթանես մեզ իպործություն, այր կրդյաց մեզ իշարեն, Սիկոյ արկայություն և զորություն և արկայության ասացից ամեն, Օրհնես ինձ Հիվանից Եվս Հիվանից անվանքով, Լուբոք և օգնիզրքով, Դաշագեսուտ խաղաղության մեզ գերագորս, որ վարկելի ատմոսիգարն է, օրհնյալ և վարկելություն, Փարսաշինում դեր Մուշել արքեպիսկոպոս Մարտիրոսյան, արժանապատիվ քահանա հայրեր, Սուրբ Աստվածածին եկեղեցվո օկապարծություն, կբրացտասի անդամներ, սարգավակներ և հարկելի ներկաներ։ Փառք և գոհություն Աստծո և մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի, որ իր ողորմությամբ արժանի եսավ և միախմբեց մեր բոլոր այս երեգով։ Շնորհակալություն մասնավորապես առաջնորդ Սրբազան հոր, որ մեծ սիրով ընդունեց մեր խնդրանքը և իր ներկայությունը կվայելենք այսօր։ Մշակը իր բարձկին արժանի է։ Աստուծո ծառայությունը որքան փոքր է կամ դժվար, եկեղեցվո մեջ կամ ընկերային շրջանակի մեջ, քրեասենյակի մեջ կամ խորանի վրա, բոլորը կդառնան Աստծո օրհնության արժանի։ Որքան ադեմ որ ծառայությունը ի սրտե կփխի, ուր հոգեկան կողմնակություն ու խաղաղությունը կդառնան անչափելի մեր հոգիներեն։ Եվ պետք չէ մոռանալ, թե ծառայությունը ոչ թե մեր արժանիքն է, այլ Աստծո դրված շնորհը, որ պետք է օգտագործվի միայն Աստծո փառաբանությամբ, առանց որևէ հպարտանքի կամ անձնական շահերով։ Եվ կասկած չկա, որ այս ներկաներեն բոլորը արժանի են քնահատանքի և ոչ թե մի քանին։ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հայրերու և հոգապարծության անունով փառի եկած եք բոլորդ։
Եվ գաղութենք, որ Աստված ինք պատվե և կնահատե բոլոր իրենց արայողները և Տեր Հիսուս Քրիստոս ինք վարձատրե իր երկրորդ կամուստով։ Շնորհակալություն։ Այժմ ուզեմ հրավիրել Դիար Կարո Եշկյան, հոգապարծության ադենաբեդ։ Բարձրաշնորհ Սրբազան հայր, արձանաբարնիվ հոգևոր հայրեր, ուզեմ նախ հատուկ շնորհակալություն հայտնել մեր բոլորին կողմից Սրբազան նոր ներկայության համար և նաև ուզեմ հատուկ շնորհակալություն հայտնել պարոն Իսահակ Կազանջյանի այսօրվա հյուրասիրության համար հատուկ ծափարություն իրեն ասպորել և բոլորին բարի եկաք Սուրբ Աստվածածին եկեղեցվո այս մեծ ընտանիքը գոնե ես երկար ժամանակ է ներկա չեմ եղած այս ընտանիքին հետ այսօր ուրախություն և նպատակություն է որ ցեզ հետ նորեն այսպես հավաքվենք և միասին ըլլանք այսօր ինձ հատուկ բարդականություն դրված է մեկնու մասին խոսիլ որուն կոնե ես պախտը ունեցած եմ դարբեր մարզերու վրա աշխատիլ, կործել և երբեմնալ պծախնդիրության միասին դարիներու վրա, երկար դարիներու վրա ծեր բոլորին գոմ է սիրված, հարկված, մայր, մեծ մայր և բոլորիս հետ վստահ գնամսել լավ հիշատակներ ունեցող անձը։ Այդ անձը Տիկին Անուշ Կարապետյանն է։ Համես բնավորությամբ, բծախնդիր և լուրջորեն մեր ազգային արժեքներու հետևող և ազգային արժեքները լավ ընկրնող դիգիմն է, Տիկին Անուշը վստահ եմ բոլոր միդալ ծանոթ եք և կմտած է այսօր թե արդյոք ինչ պետք է ասեմ և գսե ես ինձ որ վստահ եմ շատ բաներ պիտի մոռնամ, ներող եղիր Տիկին Անուշ, եթե բաներ մոռացած ըլլամ, համես ծեր բնավորությամբ ուրախ ժպիտով դարիներու ընթացքին ծառայեցիք մեր եկեղեցին ես կոնե գրնամսել որ եթե ոչ ամեն գիրագի ամիսը մեկ երկու գայցել եմ եկեղեցի մանավանդ գիրագի օրերը և անպայման գահանտվիմ Տիկին Անուշին և գրնամսել որ Տիկին Անուշին գտեսնեմ գիշեմ մայրս քանի որ իրաց մայրական սերը որպես ամենուս շատերուն որպես կույր, շատերուն հետ որպես մայր, երդասարտին հետ երդասարտ, փոքրին հետ փոքր և իր համես բնավորությամբ ամենուն սիրտերը գրաված է։ Եվ բարի մայր, բարի մեծ մայր իր բոլոր դժվարություններով, կոնե ես քիչ լավատեղյակ եմ Տիկին Անուշի դժվարությունները յանքի անցուցած և երբեք չեք անկատած։ Միշտ թեպի լավը գծկնի, լավը գուզե տեսնեն։ Տիկին Անուշ, մենք շատ նվարդ ենք, ուրախ ենք, որ ցեզի այսօր կոնե մեր լստիկ ուշանվերով ուզենք ցեզի հրավիրել ոս խնդրեմ դեր հայր ուզեմ դեր հայրն աներգալա ռամեցեք Սիրելի հարազատներ, Գարոն լավագույնը սևով բացատրեց, եթե քանի մը բարով պիտի իր մասին խոսենք,
հայ քրիստոնյա մորմը ճշմարիտ դիվարն է։ Երկար դարիներ այս եկեղեցու ծառայեց որպես նվիրական գամավոր ծառայող եւ ամեն անգամ որ գրասենյակը գցկեինք մեր միտքերը անկից մեր աշխատանքներով երկայինք գտնալով որ Տիկին Անուշը լավագույնս ծևով ազնվությամբ, համեստությամբ, դիվար գեցվածքով պիտի ծառայեր մեր քրիստոնյանին։ Այս իմաստով ուզենք շնորհակալություն հայտնել անգամ եւս իրեն իր ծառայության համար եւ վստահ եմ որ երբ որ պետք կունենանք միշտ մեզ հետ պիտի լա եւ Տիկին Անուշը ոչ թե միայն մեր այլ հայրենիության միության մեջ երկար տարիներ ծառայած է այլ գազագերբություններում մեջ մարդասիրական եւ քաղաքական գազագերբություններով անդամ է եւ ամեն տեղ իր ծառայությունները կրել, որն համար իսկապես շնորհակալ ենք եւ աղոթող ենք մեզ հետ։ Ուրեմն եկեղեցուց կողմէ հետեւյալ ուշադակտակը պիտի անցնենք Տիկին Անուշին ու գսե Ամեստապայ Տիկին Անուշ Ղարաբեդյան մեծապես կնահատենք տասնամյակի ավելի եկեղեցուց գրասենյակի ձեր ներկայությամբ ու ծառայությամբ ազնվորեն օգտակար հանդիսանալու ձեր նվիրական օգնին։ Թողային Աստված վարձահատույցը լավ արգելելով ձեզ կաչարող կյանք եւ արեշատ օրեր։ Լավագույն բարեմաղթություններ Սուրբ Աստվածի եկեղեցվով, հոգեվոր հովիվներ եւ հոգապարծություն։ Անսպասելի էր այս ամեն ինչը, երևի չուզեցին ինձ ասել, սա չգիտեմ, ինձ թվում է ամեն մի հավատացյալ հայի նախ, հայ կնոջ պարտականություն, եթե հավատում ես քո ժողովրդին, քո հավատքին, այս ամեն բանը հնարավորության սահմանում պիտի անես։ Եվ կարծում եմ նման երևույթներ, նման պարգևներ ավելի են մոդում քեզի, ավելի ծառայելու քո սուրբ տաճարին, քո սուրբ եկեղեցուն հավատքի։ Եվ ինչու չէ ամենակարևորը քո ժողովուրդ։ Անչափ շնորհակալ եմ, շատ անսպասելի այս երևույթից իսկապես լեզուսել եք կտրել, արդեն չէ, խոսելիս եք մոռացել։ Ամենից հարգարնում եմ առողջ ճուճու, շատ շնորհակալ եմ եւ նորից պիտի կրկնեմ կարիք չկար այս ամեն ինչը։ Ամեն մարդ ինչ որ անում է հոգու խաղաղություն։ Սիրելի հարազատներ, առաջնում Սրբազան ակնալելով Տիկին Անուշ Ղարաբեդյանի ծառայությունը, ուշանվելն ինքնավնի հանցնի Տիկին Անուշը, մայրերու ծնված մեր առասասկյան առաջնորդարանի հրադարագությունները մեկը, որ այժմ Սրբազան հայրը հանցնեն Տիկին Անուշը։
ծնած է 1933 թվականին Սուրիայի Ջեբել Թրուս շրջանի Սվեյդա քաղաքում 6 տարեկանին Սարգիս Սարգսակի օգնությամբ Գիրագի օրերը դպրոցի սենյակներում մեկու մեջ մասնակցած է Գիրակտորյա առավոտյան ժամերկության 1944 թվականին հաջախելով Բեյրութի Սահակ Մեսրոբյան վարժարան սկսած է շավի հատվին և մասնակցած է Թբրաց տասու երջախումբին 1947 թվականին ընտանիքի հետ միասին ներկախտած է Հայաստան ուր Խորեն Պալյանի հետ ծառայած է Լենինական Սուրբ Աստվածածին եկեղեցին ետքը Երևան Սուրբ Հովհաննես եկեղեցի 1986 թվականին Օշական Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցվով Հուսիկ Սրբազան արքեպիսկոպոս Սանտոսյանի ծերամբ ստացած է սարգսակության աստիճան 1990 թվականին փոխադրված է Ամերիկա ուր ավելի քան 14 տարիներ ծառայած է Սուրբ Աստվածածին եկեղեցի մոտավորապես 75 տարիներ ծառայած է Հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ Գհրավիրենք Մանվեր Սարգսակ Սեմերջյանը Ծնած է հայրեն 7 տարեկանին սկսած է ծառայել Սուրբ Քարասնից մանգած եկեղեցին Թբրավետ Քևոն Հաջեմյանի ղեկավարությամբ 1959 թվականին փոխադրված է Ամերիկա, ուր ծառայած է և մինչև այսօր գծառայե հայոց առաքելական եկեղեցին, մասնավորապես վերջին 12 տարիները այս եկեղեցվո մեջ։ 1974 թվականին Քերաշնորհ Տեր Եփրեմ արքեպիսկոպոս Թաբակյանի ծերամբ ստացած է սարգսակության աստիճանը, ավելի քան 80 տարիներ ծառայած է և կծառայե հայոց առաքելական եկեղեցվո մեջ, կհրավիրել Փարեշնորհ Սարգսակ Հոսեփ Հրեշտակյանը։ Ծնած է Բեյրութ 1936 թվականին, 1948 թվականին ծառայած է Բեյրութի Սուրբ Աստվածածին եկեղեցին 12 տարեկանին, 1978 թվականին փոխադրված է Ամերիկա, ուր ծառայած է Սուրբ Աստվածածին եկեղեցին, 1980 թվականին Գերաշնորհ Տեր Եփրեմ արքեպիսկոպոս Թաբակյանի ծերամբ ստացած է սարգսակության աստիճան, մոտավորապես 60 տարիներ ծառայած է Հայաստանյաց առաքելական եկեղեցու մեջ, գրավիրենք Հովհաննես Սարգսակ Թադեոսյանը։ Ծնած է Հարեմ 8 տարեկանին սկսած է ծառայել Սուրբ Քարասնից մանգած եկեղեցին 1947-ին 1975 ծառայած է Բեյրութի Սուրբ Նշան եկեղեցվո մեջ 1975-ին 1977-ը ծառայած է Մոնտրեալ Կանադա Սուրբ Հակոբ եկեղեցվո մեջ 1997 թվականին փոխադրված է Ամերիկա և մինչև այսօր կծառայե Սուրբ Աստվածածին եկեղեցին, ինչպես նաև Բաքրեսենտա և Նորթ Հոլիվուդի եկեղեցիները ավելի քան 70 տարիներ ծառայած է և կծառայե Հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ կհրավիրենք Հրայր Սարգսակ Տեջիրյան Ծնած է Հալեբ, փոքր տարիքեն սկսած է ծառայել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, Լիբանան փոխադրվել են և ծառայած է Բուրջ Համուդ շրջանի Սրբոց Վարդանանց եկեղեցին, ուր ստացած է ուրար ծերամբ առաջնորդ Դաջատ Սրբազան Ուրֆալյանի, մասնակցած է Թբրևանքի Լուսավորիչ երգչախումբին, ինչպես նաև Լիբանանի Գարմիր խաչին։
եղած է վկայալ ուսուցիչ եւ ավապող դեսուց Սուրբ Վարդանանց եկեղեցվո Գիրակնորիա դպրոցին 1974 թվականին փոխադրված է Ամերիկա եւ մինչեւ այսօր գծարայ է Սուրբ Աստվածածին եկեղեցին մոտավորապես 60 տարիներ ծառայած է եւ գծարայ է Հայաստանյայց Արաքելական եկեղեցվո մեջ գհրավիրենք Գևորգ Սարգսակ Դոլմաջյան Այժմ գհրավիրենք Սրբազան հայրը եւ մեր ադենաբեդը Բարեշնոր Մանվել Սարգսակ Սեմիրջյան ջերմապես կգնահատենք հայոց առաքելական Սուրբ Եկեղեցվո եւ Աստուծո Սուրբ Խորանին մատուցած ավելի քան 40-ամյա ձեր առաքելաշնոր հոգեվոր ծառայությունը օրհնյալ ըլլակ եւ Աստված վարձահատույց ըլլա ձեզ լավագույն բարեմաղթություններ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգեվոր հովիվներ եւ հոգապարստություն Նաև Գերաշնոր Սրբազան օր կողմից սարգսակներ պիտի նվիրվի նոր հրատարակած Մաշտոց ծիսարան։ Բարեշնոր Ջո Սարգսակ Ռեշտակյան։ Բարեշնոր Հովհաննես Սարգսակ Թադեոսյան։ Եվ բարեշնոր Գևորգ Սարգսակ Դոլմաջյան։ Անգամ եւս կուզեմ որ ծափարենք մեր այսօրվան Քիչ առաջ լսեցիք յուրաքանչյուրին ամփոփ կենսագրականը գրնանք Երևանայել կամ գրնայինք Երևանայել որ իրենց մեր ոմանք 80 տարի ծառայած են եկեղեցու, 70 տարի, 60 տարի, երկար տարիներ։ Ամենեն գրծերը, որ Գևորգ Սարգսակ Դոլմաջյանն էր, անալ իմ գիրակնորիայի ուսուցիչս եղած է։ Ուրեմն մենք ինչպես չգնահատենք այսպիսի նվիրյալներ, որոնք մեր նախորդներու զարայության դարիներուն սպասարկած են ասոսուցյանը։ Եվ գիտեք, ամեն անգամ, որ մենք սարգսակական ծերնարություն կատարենք, Աստուծո խնդրենք Սուրբ Հոգու շնորհ եւ իմաստություն։ Եվ երբ առաքյալներ առաջին անգամ 7 սարգսակներ ընտրել դվին, պայման կրին։ Ասին որ ծեր մեջ են ընդրեցեք, անցեր որոնք լավ անուն ունին, լավ համբավ ունին և Սուրբ Հոգիով և իմաստությամբ լեցուն են։ Եվ եթե երբեք այս սարգսակները, որոնք այստեղ կտեսնենք հիմա, Մանվել Սարգսակը, Ջո Սարգսակ, ես միշտ Հովսեփ Սարգսակը լսեմ իրեն անշուշտ,
Հովանես Սարգսակը, Հրայր Սարգսակ, Գևորգ Սարգսակը։ Վստահ եմ, որ յուրաքանչյուրը միշտ ցանկացած է, որ Աստված իրենք հարստացնե Սուրբ Հոգու շնորհքներով, որպես իրենք այդ շնորհքով եւ իմաստությամբ ծառայեն Սուրբ Սեղանին։ Օրհնյալ ակսիորներ, արժանի էիք այս մեծարանքին, բադիվս արժանավորած։ Զափարություն ևս։ Ես ուզեմ քննարկել Սուրբ Աստվածի եկեղեցու հոգևոր հովիվները, հոգաբարձությունը, որ այս ազնիվ գաղափար ունեցան, որ երկար դարիներու իրենց սարգսակները մեծարեն եւ շատ լավ նաեւ երևույթ է, որ գրծեր սարգսակներ, որոնք իրենց կարգին գամած արդեն սկսան մեծանալ, իրենք լայն ցևով ներկայացնողները իրենց ավակները, նաև օրհնյալ լավ բոլոր սարգսակներ մեր եկեղեցու, բոլոր կբիներ, դրացած, բոլոր ես իսկապես այսօր գտնագի ուրախ եմ, որ այս հավաքին և սիրալիր այս մթնոլորտով լեցուն սիրո սեղանի մասնագից եմ։ Ուզեմ անգամ ևս առողջություն մաղթել ամեն բաներած յուրաքանչյուրից։ Օրհնյալ գիտեմ, ցեզներ ոման առողջական որոշ դժվարություններ ունեցան, բայց եւ այնպես դուք միշտ հավատքով մնացիք դողուն եւ ամուր։ Ձեր հավատքին համաձայն Աստված տվավ եւ այսօր դուք արժանացաք այս բանը։ Օրհնյալ լավ, շնորհավորություններ եւ բարով շարունակեք վայելել այս երևույթը։ Վարձկենիդ կատարք, շնորհակալ։ Գագնգալեի, որ բզդիկ արետ նալուրամ այստերեն դինանուշի մասին բանվասելու, բայց հիմա արիթը գուզեմ օգտագործել։ Շատ լավ բաներ ասվեցան դինանուշի մասին, իր բարեմաստուններու մասին։ Ես հալ գուզեմ վգայություն մտալ։ Դինանուշը իր հոգու չապ կսիրե իր նմանները։ Այս վգայությունը գուզեմ դալ, որովհետև ամեն անգամ, որ եկեղեցի հեռացան գնը և դինանուշը գվերցներ, առաջին պատասխանը գլար և որ սրբազանն է խոսողը, ինչպես ես հոգիս կսեր ինձ։ Դինանուշ, մենք մեր հոգու չապալ ցեզ կսիրենք։ Օրհնյալ լավ, Աստված երնդանիքի մահե, արժանի էի այս պատիվին այսօր։ Նաև հարցեր շնորհավորություն Դինանուշ։ Շնորհակալ։